Մոսկվայում պատրաստվում են հայրենականի 80-ամյա հաղթանակի շքերթ, որի նախորեին էլ ԱՊՀ-ի ոչ պաշտոնական գագաթնաժողով տեղի կունենա։ Կրեմլի խոսնակն է մանրամասներ հայտնել։ Հայաստանի փոխարտգործնախարար մնացական Սաֆարյանը արդեն հաստատում է հայկական կողմը մասնակցելու է այդ միջոցառմանը, նաև BRICS-ի գագաթնաժողովին։ Այո։ Ինչ դեպքում, չափավոր ինչ օրակարգ։ Բայց Մոսկվան Երևանից ավելին է ակնկալում, նույնիսկ Զախարովայի խոսքով հույս ունեն, որ Երևանը կվերսկսի լիարժեքորեն մասնակցել ՀԱՊ գործունեությանը։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը նաև հիշեցրել է, Երևանը դե յուրե շարունակում է Դաշինքի լիիրավ անդամ մնալ, պահպանելով բոլոր համապատասխան իրավունքներն ու պարտականությունները։ Հաստացի այժմ Հայաստանի ղեկավարությունը այդ համագործակցությունից հեռանալու քաղաքականություն է որթագրել։ Դա մեր կարծիքով հակասում է հայ ժողովրդի շահերին։ Ակնկալում ենք, որ Հայաստանի եւ ամբողջ տարածաշրջանի ապագա անվտանգության շահերից ելնելով ՀԱՊԿ-ում մեր գործընկերությունը Հայաստանի հետ լիովին կվերսկսվի։ Ռուսաստանի ու ՀԱՊԿ-ի հետ մեր երկրի հարաբերությունները սրվեցին հատկապես 2022 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի հարձակումից հետո։ Չնայած Երևանի սպասումներին, ՀԱՊԿ-ը մինչև օրս չի դատապարտել Դաշինքի անդամ Հայաստանի դեմ հարձակումը եւ չի արձանագրել, որ Ադրբեջանը Հայաստանից տարածքներ է օկուպացրել եւ Երևանն ի պատասխան մերժեց սահմանին ՀԱՊԿ դիտորդներ տեղակայելու առաջարկը։ 2024-ին հայկական կողմը հայտարարեց, որ Հայաստանի անդամակցությունը Դաշինքին դե ֆակտո սառեցված է։ Հնարավոր է սառեցվի նաև դե յուրե, եթե դաշնակիցները չփոխեն իրենց դիրքորոշումը։ Հիմա ինչ է կատարվում հայ-ռուսական հարաբերություններում, արդյոք սուր ռետորաբանությունը վերանայվել է։ Լրագրողները հետաքրքրվեցին ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահից։ Խանդանյանը հավաստիացրեց, քննարկումներն արջևում են։ Կան հարցեր, որտեղ Հայաստանը դեռ ունի ուրեմն հարցադրումներ Ռուսաստանի, եւ այո, նաեւ դրանց շուրջ եղել են, կան ու գուցե կլինեն նաեւ ելի սուր մեկնաբանություններ։ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները, այսպես միակողմանի չեն, բազմավոլորտ հարաբերություններ են եւ տարբեր հարցերի շուրջ անընդհատ միշտ եղել եւ կան եւ կլինեն քննարկումներ։ Թեև դեռ հայտնի չէ խաղաղության պայմանագրի ճակատագիրը, Խանդանյանն ասաց, որ այն կարող է ստորագրվել ինչպես երկկողմ ձևաչափով, այնպես էլ որևէ երրորդ երկրում, չբացառեց, որ այդ երկիրը կարող է օրինակ Ռուսաստանը լինել։ Ի դեպ, նա նաև դժգոհեց ռուսական պաշտոնական խոսույթից, որը ըստ պաշտոնյայի երբեմն խախտում է գործընկերային էթիկայի կանոնները։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։